Մեկրոպել լրությամբ հարգելով Սումգայիթյան անմեղ զոհերի հիշատակը, վանախոսները փաստում են. 30 տարի առաջ այս օրերին են գրվել մեր պատմության ողբերգական էջերը։ 30 տարի առաջ այս րոպեներին Սումգայիթում դժոխք էր սկսվում և վերսկսվում էր հայոց ցեղասպանության հերթական փուլը, արդեն 20-րդ դարի վերջում, արդեն Ադրբեջանում։ Սովորական ցեղասպանություն նախագծի հեղինակ Մարինա Գրիգորյանը 2000-ինից է զբաղվում Սումգայիթյան ոչռագործության ուսումնասիրությամբ։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հանրային կապերի և տեղեկատվության կենտրոնի տարիների աշխատանքը արխիվի ստեղծումներ, հավաքագրվել և թվայնացվել են նյութեր, որոնք տեղ են գտել Ղարաբաղ Records կայքի Սումգայիթյան էջում։ Ներկայացնում են ձեզ մի գիրք, որը կոչվում է Սումգայիթ, խոսում են ադրբեջանցի վկաները։ Սա իրոք յուրահատուկ աշխատանք է, որովհետև այստեղ մենք փորձում ենք ներկայացնել Սումգայիթի ողբերգությունը հենց ադրբեջանցիների աչքերով։ Այն Սումգայիթի շարքային բնակիչների աչքերով, որոնք այդ ամենը տեսել են և հետագայում ներկայացրել են վկայությունների և ցուցմունքների ձևով քնչական և դատական գործընթացների ժամանակ։ Սումգայիթյան ցեղասպանությունից 30 տարի անցել, բայց առ այսօր հանցագործները մնում են անպատիժ, որովհետև մինչ օրս հարուցվել է ընդամենը 10 գործ, 3-ը հայկական կողմի ձեռքի տակ են։ Ականատեսների հավաստմամբ թշնամու գազանաբարո վայրագությունները նկարահանվել են, սակայն ցեղասպանությանը հաջորդած օրերին ջարդի ու կոտորածի հետքերը վերացվել են, իսկ տեսանյութերը հավաքագրվել են ոչռագործներին հերոսացնելու կամ էլ փաստերը քողարկելու համար։ Սումգայիթ և կազմակերպված և իրականացված է եղել Ադրբեջանի ղեկավարության կողմից և հետագայում քննության և դատական գործընթացների ժամանակ պատժվել են ընդամենը կատարողների մի մասը, այսինքն հազարավորներից ընդամենը 90 հոգի է քրեական պատասխանատվության ենթարկվել և չեն բացահայտվել այդ հանցագործության կազմակերպիչները։ Ադրբեջանցիները նույնպես վկայում են, որ Սումգայիթում եղել է շատ ավելի շատ զոհ, քան ներկայացվել է պաշտոնական, այսինքն 27-ից շատ ավելի շատ են եղել զոհերը։ Ինչու ենք ֆիլմը վերնագրել սպանված սերունդ, որովհետև սպանվել և հոշոտվել են ոչ միայն հայ նորածիններ, երիտասարդներ ու զարամյալներ, այլև սպանվել և գլխատվել է ադրբեջանցի մանուկների մարդկային դիմագիծը։ Սումգայիթյան ցեղասպանությանը մասնակից են 3-5 տարեկան երեխաներ, ովքեր այսօր մնացել են անպատիժ, ովքեր ապրում են ջարդելու և սպանելու մարմաջով, ովքեր նաև այսօր ներկայացված են Միլի Մեջլիսում։ Ոչ միայն թշնամու անպատժելիությունն է տանջում, այլև ականատեսների ու ցեղասպանությունը վերապրածների ծանր օրերի հուշը, ասում են նախագծի մասնակիցները։ Բավական է հիշել հայտնի ռուս ռեժիսոր Կոնչալովսկու Մեհրիբան Ալիևայի պատվերով նկարահանած Իլհամ Ալիևի մասին պատմող Իշխանության բեռը ֆիլմը։ Այդ ֆիլմում Կոնչալովսկին ինքը հեղինակային խոսքով ասում է, որ մեկ գիշերվա ընթացքում Սումգայիթում սպանվել է ավելի քան 100 հայ, մեկ գիշերվա ընթացքում։ Ադրբեջանցի ականատեսների փաստագրությունները ֆիլմի և գրքի տեսքով թարգմանության են պատրաստվում։ Բացի այդ, գրքի և ֆիլմի շնորհանդես կկազմակերպվի Մոսկվայում, Սանկտ Պետերբուրգում, Ռոստովում և Լոս Անջելեսում։ Ֆիլմը, որը մենք ցույց կտանք արդեն վաղը հեռուստատեսությամբ, չկա և 5% այն ամենի, ինչ նրանք վերապրել են։ Հայկական իրավապահները պետք է բացահայտեն և միջազգային հետախուզում հայտարարեն։ Հայ պատմագիտական ու ակադեմիական միտքը պիտի զբաղվի Սումգայիթի հարցով, որովհետև ցեղասպանության պարագայում չկա վաղեմության ժամկետ, ասում է Լարիսա Ալավերդյանը և շարունակում. Ֆիլմում և գրքում ազգամիչյան ատելության մասին խոսք անգամ չի հնչում։ Ֆիլմը և գիրքը ապագայի մասին է, ցեղասպանություններ կանխարգելելու մասին։ Լիանա Ադամյան, Սամվել Սայեյան, օր Երևան։